Հայկական հոգևոր մշակույթի փառահեղ հուշարձաններից եւ Արցախ աշխարհի հրաշալիքներից մեկը Գանձասարի վանքը ներքին Խաչենի հոգևոր կենտրոնն էր մեծ հայքի Արցախ աշխարհի մեծարանք կամ մեծ իրանք գավառում։ Ժողովրդական ավանդության համաձայն վանքն իր անունն ստացել է Դիմահայաց լեռան անունից, որ Գանձասար է կոչվել արծաթի, պղնձի եւ այլ հանքեր ունենալու պատճառով։ Բարձրաքանդակների հարուստ եւ անկրկնելի գեղարվեստական հարդարանքով ու լուծումներով, զարդամոտիվների բազմազանությամբ այս վեհաշուկ կառույցը մարմնավորում է 13-րդ դարի հայ ճարտարապետական արվեստի հանճարի լավագույն նվաճումները եւ իրավամբ համարվում է հայ ճարտարապետության հանրագիտարան։ Սորբոնի համալսարանի պրոֆեսոր նշանավոր բյուզանդագետ Շարլ Դիլը համաշխարհային մշակույթի գանձարան մտած հայկական 5 հուշարձաններից երրորդը համարում է Գանձասարը Աղթամարի, Հռիփսիմեի, Հաղպատի եւ Անի մայր տաճարների շարքում։ Եվ ահա Արցախ աշխարհի այս փառահեղ հոգեոր կենտրոնը 777 տարեկան է։ Շնորհավորում եմ ողջ Արցախ աշխարհը, ամբողջ հայությունը այս այլակերպության պայծառության տոնարիտով մաղթում եմ, որ մեր ողջ հայությունը, մեր հայրենիքը, մեր բանակը, եկեղեցին, մեր ժողովուրդը ինքներ սրբանա ու պայծառակերպվի։ Հասան Ջալալը հատուկ է այդ օրը օծել տվել։ Ամենափրկիչներն ենք այդ օրը օծել, մայր տաճարը հիմնադրումն ենք օծել, մի քանի շարք եկեղեցիներ, որ նորոգել ենք, էլի պայծառակերպության տոնին ենք օծել։ Յուրատուկ կապ ունենք մենք պայծառակերպության հետ։ 1240 թվականին Հասան Ջալալ իշխանը շքահանդես էր կազմակերպել Գանձասարի վանքի նավակատիքի եւ օծման արարողության առիթով։ Դարձյալ Վարդավառի արևկա տոնն էր ու հորդում էր սերը ջրի առատությամբ։ Արցախատանը հավաքվել էին հայոց երևելիներն ու միմյանց ավետիս էին հղում։ 777 տարի առաջ նույն այս օրը Հասան Ջալալ իշխանը բացման մեծահանդես տոն էր կազմակերպել, որին ներկա էին Աղվանից Ներսես կաթողիկոսը, բազմաթիվ եպիսկոպոսներ ու իշխաններ, վանական վարդապետը, վանքերի առաջնորդներ, Խաչենի Գրիգորիս եւ Եղիա վարդապետները եւ 700 քահանա։ 3-7-երի տարում ազգի հերթափոխը արժանապատվորեն շարունակում է ավանդույթները։ Աշխարհի տարբեր ցակերից հավատացյալ ժողովուրդ էր հավաքվել այսօր Գանձասարում ուխտ վերանորոգելու։ Հանրապետության նախագահը տիկնոջ հետ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարը աշխարհիկ եւ հոգեվոր ընտրանին Թեհրանի առաջնորդ Սեպու Սրբազանը հոգեվոր հայրեր Էջմիածնից ու Երուսաղեմից ժամանել են Գանձասար մասնակցելու Սուրբ Պատարագին, որը տեղի ունեցավ Արցախի թեմի առաջնորդ Պարքև arczepiskopos Մարտիրոսյանի հանդիսապետությամբ։ Ինչպես որ մեր Տեր Հիսուս Քրիստոս պայծառակերպեց Թաբոր լեռան վրա եւ Պետրոս առաքյալը վկայեց ասելով ինչ լավ է Տեր, որ մենք այստեղ ենք կարող ենք 3 տաղավար կառուցել։ Ահավասի 777 տարի առաջ Հասան Ջալալ իշխանը բարձրացավ Արցախ աշխարհի Թաբոր լեռը Խոխանաբերդի դիմահայաց այս բարձունքը, ուր բազմած է 777 տարի Գանձասարի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին, Արցախ աշխարհի սրբություն սրբոցներից մեկը եւ ինչ է նա նույնպես ասաց կրկնեց 2000 տարի առաջ ասված խոսքերը Պետրոս առաքյալի թե ինչ լավ է Տեր, որ մենք այստեղ ենք եւ Տիրոջ անունով մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հարաբանության համար կառուցեց այս չքնաղ եկեղեցին։ Հասան Ջալալ Դոլան 1214 թվականին հորից Խաչենի իշխան Վախթանգ տանգիկից ժառանգելով իշխանությունը դարձավ Արցախի ու հարակից հայկական մյուս շրջանների գահերեցը։ Նա 1216-1238 թվականներին իր բարեպաշտ հոր կտակի համաձայն Գանձասար կոչված վայրում Խոխանաբերդի դիմաց կառուցել է տալիս գեղեցկազարդ հորինվածքով մի եկեղեցի։ Աստվածապաշտ, աղոթասեր ու աղքատասեր Հասան Ջալալը ըստ ավանդության մեծ դժվարությամբ եւ Գանձասարում էր ամփոփել Հովհաննես Մկրտչի գլուխը։ Սրբատաշ տորոնագույն քարից կառուցված եկեղեցին հիմնվում է հենց հին եկեղեցու տեղում եւ կոչվում Հովհաննես Մկրտիչ։ Ոգով, հավատքով, կենցաղով, մտածելակերպով մեր Հասան Ջալալ իշխանը մեր թագավոր Արցախի զորավար, դիվանագետ, մշակույթ սիրող, հայրենասեր, հրամանատար եկեղեցաշեն անձ, երբ որ հայտնաբերեց Հովհաննես Մկրտչի գլուխը։ Հին եկեղեցին այս վանքի հլև տվեց եւ կառուցել այս եկեղեցի եկեղեցին։ Գլուխը զետեղեց 6 մետր խորությամբ, որտեղ այդ ժամանակ կաթոլիկ վանականներ աշխարհում եք պատտում բոլոր սուրբ ասուկները գողանում տանում էին։ 1238 թվականին ինք հավատեց տաճարը։ Բայց ոնց տվեց 1240 թվականի հուլիս 22-ին պայծառակերպության տոնին, որպեսզի Արցախ աշխարհն էլ պայծառակերպվի։
Մենք երբ պայծառակերպվենք, եւ ինքը մեզ օժտեց այս գեղեցիկ տաճարով, ձեր բերող Հովհաննես Մկրտչի եւ բազում այլ սրբերի մասում, եւ պատգամեց Արցախ աշխարհին պայծառակերպության օրը, ամենափրկիչ եկեղեցին, որ մեր բանակ ազատագրեց, մենք գործեցինք հուլիսի 15-ին, նորից պայծառակերպության օր, եւ այդ պայծառակերպության օրերին մենք բազում օրեր կարևոր ունենք, Ստեփանակերտի մայր տաճարը, որ սկսեցինք հիմնել, նորից պայծառակերպության տոնի հետ կապված։ Աստված կարծես թե մեզ հուշում է, այս աթորանիստ հոգևոր աթորը, այս կարևոր տոնը արցախցիների հետ է։ Աստված է մեզ այլակերպում։ Եվ մենք շարունակենք այս ճանապարհով գնալ։ Եթե կամենում ենք միջև վերջ տանել մեր հաղթական այս արշավը։ Քրիստոսի պայծառակերպությունն ավետող զանգերի ղողանջներին միախառնված թնդացող բերկրանքը արցախցու հպարտության արժանապատվության հավաստումն է։ Խաղաղ կյանքի արարման մեր կամքն աներեր է, մեր երթը անկասելի, ապրել կարողանալը, ապրածը գնահատելը, ապրելիքն արժևորելը մեր եւ պատասխանատվությունն է եւ իրավունքը։ Իսկ մեր ամենահաղթ ուժը սերն է։ Այսօր էլ ինչպես դարեր առաջ Արցախում հավատում են, որ Վարդավառին բոլոր սրբերի վրա լույս է իջնում եւ ով որ տեսնում է այդ լույսը, ինչ խնդրում կատարվում է։ Լույսի տաճարում ժողովուրդն աղոթք է հնչեցրել, ու այդ լույսը տարածվել է իլուր Արցախ աշխարհի։ Այդ լույսով որդնված ու հավատով թևավորված պիտի պահենք Արցախի բացվող առավոտները։ Արցախի հոգևոր առաջնորդի հորդորներն են։ Ուզում եմ երախտել գիտությունը հայտնել մեր բոլոր նախնիներին, որոնք կառուցեցին, պաշտպանեցին, քանիցս վերանորոգեցին այս տաճարը։ Վերջին խոշոր վերանորոգում եղել է Խիմյան հայրիկեորով եւ հետո մեր լուսահոգի Երիցյան Ռոմաներ վերանորոգում։ Հետո 89-90 թվականներին մենք վերանորոգեցինք։ Այս վերջերս սկսեց նախաձեռնեց վերանորոգումը մեր հայ սահակը, ող առաջնորդ։ Քրիստոսի այլակերպության Սուրբ տոնին դարեր ի վեր արթուն կացած զանգի կոչնակների ղողանջով բոլորին աչքալույսանք է հղվում։ Աստծո որդին պայծառակերպվեց։ Ես եմ հացը կենաց, ես եմ լույսը ճշմարիտ, ես եմ ճանապարհը, ես եմ դուռը։ Հովանու ավետարանն է խոսում Քրիստոսի մասին։ Քրիստոսի բերանով, Քրիստոսի խոսքերով։ Ես եմ կենդանի հացը։ Անապատում ձեր հայրերը երկնային մանանան կենան մեկամերան։ Ես եմ կենդանության հացը։ Ես եմ լույսը։ Ես եմ ճշմարտությունը։ Ես եմ դուռը ընկենած։ Ինձանով պիտի գնանք դեպի առողջ։ Այսօր մենք տոնում ենք Քրիստոսի պայծառակերպությունը։ Եվ այսօրվա ավետարանի մեջ, որ ամենակարևորը նոր կտակարանի պահերից մեկն է։ Սուրբ Պատարագի ավարտին պարգևատրման հանդիսավոր արարողություն տեղի ունեցավ։ Արցախի հանրապետությունում բարեգործական մի շարք ծրագրերի իրականացման գործում ունեցած ավանդի համար եւ Գանձասարի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցու ոցման 777-ամյա հոբելանի կապակցությամբ նախագահ Սահակյանը Արցախի թեմի փոխարաջնորդ Սահակ Վարդապետ Շաքարյանին, բարերարներ Վարուժան Բաղրամյանին եւ Արամ Ֆրանկյանին պարգևատրել է երախտագիտություն մեդալով։ Ես շատ ուրախ եմ, որ հայրենիքը ճանաչում է մարդկանց, գնահատում է իր համար չարչարվող, տենչող, սիրող մարդկանց եւ շնորհավորում եմ այսօր բոլոր հայ ժողովուրդը ասկեղեցիկ տոնի արդիվ եւ ցանկանում եմ մեր երկրին անվտանգություն, մեր սահմաններին խաղաղություն, մեր զինվորներին քաջառողջություն։ Գանձասարը գրչության կենտրոն էր նաև Արցախի հնագույն ու նորօրյա ձեռագրատունը։ Գանձասարի մատենադարանը նույնպես արժանվույնս պատրաստվել էր խորհրդավոր տոնին, հավերժության երթի մշտամնահորդերով։ Յուրաքանչյուր նման իրադարձություն առիթ է դառնում, որպեսզի մենք պեղենք, վերհանենք նոր նյութեր եւ նաեւ ձեռք բերենք այդ նյութերը հակառակ դեպքում կրկնօրինակները եւ այստեղ կան ցուցանմուշներ, որոնք մնալու են, որոնք նաև օրինակներն են ներկայացված, իսկ կա, որ պետք է վերադարձվեն իրենց մշտական ցուցադրության տեղերը։ Գանձասարը պատմական փաստաթղթերում խորագրով ցուցադրության են ներկայացվել ձեռագրերի բացառիկ նմուշներ, լուսանկարներ, արժեքավոր վավերագրեր հայերեն ու օտար լեզուներով։ Հրատարակչական աշխատանքները նաև այսօր են շարունակվում։ Փառավոր տոնի առիթով 11 լեզվով լույս է ընծայվել Գանձասարի պատմությունը նկարազարդ եւ
թեմի վերաբերյալ արխիվային փաստաթղթերի մի ժողովածու, որն ի դեպ առաջին անգամ է նախաձեռնվում։ Այստեղ կան շատ հետաքրքիր դեռ 19-րդ դարի վերջի լուսանկարներ, որտեղ պատկերված է Գանձասարի վանքը հենց այդ պահի իր վիճակով, որը շատ այսպես արժեքավոր է։ Կան անշուշտ մելիքական կարևոր գրություններ, համախոսականներ, որտեղ Արցախի մելիքները, նաև շատ գյուղերի գյուղապետներ իրենց կնիքներով ու ստորագրություններով իրենց ուրեմն այդ դիմումների տակ ստորագրել են, որոնք վերաբերում են տարբեր խնդիրների։ Այսօր Գանձասարի վանական համալիրում վերանորոգչական աշխատանքներ են կատարվում, ինչն ի դեպ 777 տարվա մեջ 7-րդ անգամն է։ Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին նոր զանգեր, վարագույրներ ու գորգեր կունենա։ Եկեղեցու պատերը դրսից մաքրվում ու ամրացվում են։ Գանձասարի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցու ոցման 777-ամյակին ժողովրդական տոնախմբություն էր կազմակերպվել վանական համալիրի բոլոր անկյուններում։ Մեծախորհուրդ տոնի կապակցությամբ մատաղ է մատուցվել ժողովրդին եւ Գանձասարյան շուք ու բույրով Վարդավառի տոն նշանավորվել։ Թմբուկ զարկվեց, երգը բարձր հնչեց, սպարը թնդաց մեծարան գավառի այս հինավուրց վայրում, ավետելով՝ սիրառակ շռայլությամբ ապրել ենք դարեր, այդպես եւ կապրենք հար։